Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, իբրև հայկական կողմը կրակ է բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Միացյալ Նահանգները պետք է աջակցի Հայաստանին պաշտպանվելու գործում։ Սենատոր Բեն Քարդին։ Բաքուն աշխատում է Իրանի տարածքով հաղորդակցության ուղիների անցկացման ուղղությամբ։ Հաջիզադե։ Բայրամովը Լյուքսեմբուրգի իր պաշտոնակցի հետ քննարկել է Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Պուտինը հանձնարարել է ուրանի, տիտանի և նիկելի արտահանման արգելք պատրաստել։ Լուկաշենկոն Հայաստանի հետ լավ հարաբերություններ պահպանելու հույս է հայտնել։ Տեղի ունեցել բրիքսի երկրների անվտանգության հարցերով ներկայացուցիչների հանդիպումը։ Գազայի հատվածում ՄԱԿ-ի մերձավոր արևելյան գործակալության 6 աշխատակից է զոհվել։ Հարիսի վարկանիշն ավելի է բարձրացել Թրամփի հետ բանավեճից հետո։ Սոցհարցումներ։ Կալիֆոռնիայի հարավում մոլեգնում են անտարային հրդեհները, տուժել է 13 հրշեջ։